Սարգսյանների ընտանիքն է, նրանց ապրուստի միակ միջոցը հողագործությունն է, թեև այս տարվանից արդեն կլինի նաև անասնապահությունը։ Ընտանիքով զբաղվում են ազնվամոր ու աճեցմամբ, ցանկանում են ընդլայնել իրենց հողամասերը, բայց երկմտում են, որ ոգման ջրի խնդիր կա։ Ես ունեմ 8750 մետր սեպականաշորման հող, ջուր չի հասնում, որովհետև ջրատարը, որ ջրեր գնում Կիսախովակն է, լրիվ մշրվել, թափվել է, հենց սովետի ժամանակվա եղել, հիմա էլ հնարավորություն չկա գյուղին, որպեսզի ջրատարներ անցկացնի, որպեսզի ոռոգում անենք։ Մեր խնդիրը ոռոգման ջուրն է, ասենք եթե ջուր լինի, դաշտերը մարդիկ մշակեն, կարանան մշակեն իրենց հողերը, կապրեն, էլ որոշ չափով կապրեն, հողով կապրեն, բայց չկա, ջուր չկա գյուղում։ Մեր սեփական հմբանը ջուրն է, դրսից արդեն բան չեն կանում, ջուրը չենք վերցնում։ Ինչի՞։ Դե ջուրը ուշ էին տալի, մեր բերքն է, ուզում ենք, որ բերք դնենք, ստանայինք բերքը, ջուրը ուշ էր լինում։ 9000 մետր հող ունենք, կակրազը սր գնացել եմ, դաշտը սվրացել եմ, գարունը վարել է, որ պետքա ցորեն անեի, պետքա ջուր հասնի մեզի, որ մենք կարանանք այդ հողը մշակենք, ջուր որ չունենք, դաշտը ոռոգենք, խոտ անենք, թե կուզանաս ունի կեր, հիմա այսօր ինչով ապրի գյուղացիներ։ Սարգսյանների հարևանությամբ պարոն Հովանեսի ընտանեկան բիզնեսն է տակդեղի և լոլիկի մշակումը։ Ոռոգման ջրի խնդիրը նրանք լուծել են իրենց տարբերակով, արտեզյան ջրերով։ Ոռոգման ջուրը ավելի, այսինքն օգտակար է, ավելի դա սննդալից է, էլի։ Ես արտեզյան ջրի մեջ շատ բաղադրություններ պակասում, սա ալանի, անհամբան ջուր է, էլի։ Այս տարի շոգ եղանակով և սակավ տեղումներով պայմանավորված մարմարի քրազդան, քասախ և ազատ գետերում կտրուկ նվազել է ջրի հոսքը։ Ուստի առաջացել է ջրապահանջը լրացնելու անհրաժեշտություն։ Գյուղացիների ոռոգման ջրի խնդրի մասին տեղյակ են համապատասխան մարմինները։ Այդ է պատճառը, որ կառավարությունը հանդես եկավ Սևանից լրացուցիչ ջրար իրականացնելու նախաձեռնությամբ։ Հարցի հրատապությունից ելնելով հրավիրվեց ազգային ժողովի արտահերտ նստաշրջան։ Գործադիրն առաջարկում է 2021-ին Սևանա լճից ջրի բացթողման տարեկան առավելագույն չափաքանակ սահմանել մինչև 245 միլիոն խորանարդ մետր։ Գործող օրենքով Սևանա լճից ջրի բացթողման առավելագույն շեմը 170 միլիոն մետր խորանարդն է։ Հայաստանի Հանրապետության թվով 12 խոշոր ջրամբարների առավելագույն լցվածությունը 2021 թվականին կազմել է 526.7 միլիոն մետր խորանարդ, նախորդ տարվա առավելագույն լցվածության համեմատ թեր լցվածությունը կազմել է 140.8 միլիոն մետր խորանարդ։ 2021 թվականի օգոստոսի 1-ի դրությամբ ջրամբարների լցվածությունը եղել է 226.2 միլիոն մետր խորանարդ, իսկ 20 թվականի նույն ժամանակահատվածում 351.9 միլիոն մետր խորանարդ, դեֆիցիտը կազմել է 125.7 միլիոն մետր խորանարդ։ Սևանա լճից ջրի բացթողումը ըստ կառավարության ներկայացուցչի նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ սկսվել է 10 օր շուտ, և այդ ընթացքում իրականացվել է 19 միլիոն մետր խորանարդ ջրար։ Պատգամավորները հարցադրումներով փորձեցին պարզել, արդյոք հնարավոր չէր խնդիրը լուծել առանց Սևանա լճից հավելյալ ջրար իրականացնելու։ Կառավարության նիստի ժամանակ, երբ որ քննարկում էր այս հարցը Սևանա լճից ջրար իրականացնելու, տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանը պատասխանելով հարցին, թե կարող է 245 միլիոն խորանարդ մետրներ պակաս լինի պահանջվածից, պատասխանել է. «Մի բան էլ ավել է գրվել, քան անհրաժեշտ է, իրականում ավելի քիչ է օգտագործվելու»։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ինչու է շատ գրվել։ Վերջի ժամանակահատվածում որոշակի տեղումներ եղավ, այդ տեղումների արդյունքում կարող ենք ունենալ որոշակի պակաս, այսինքն ջուր կվերցնենք։ Մենք կարող ենք այստեղից մեր գյուղացիական տնտեսություններին խոստանալ, որ այս լրացուցիչ ջրառը լինելու պարագայում նրանք ըստ էության ջրի խնդիր չեն ունենա։ Խոսքը վերաբերվում է 31.4000 հեկտար հողատարածք մշակող մեր քաղաքացիներին։ Այո, սա նշանակում է, որ ուղիղ դա այնքան պակասորդն է, որը որ մենք պլանավորել էինք և կարողանալու ենք ջրամատակարարում իրականացնենք։ Ջրային կոմիտեի նախագահը վստահեցրեց, ավելի քան 31 000 հողատարածք մշակողները Սևանից ավելյալ ջրառից հետո ոռոգման խնդիր չեն ունենա։ Օրենքի նախագիծը քննարկվեց նաև երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունվեց։